Աստուծո փառք ունենք այս գեղեցիկ օրվան համար, փառք ունենք իր ներկայության համար, փառք ունենք մեր ունեցած հավիտենական կյանքին համար. Այսօր բացառիկ անձի մասին բերելա մեր խորհրդադրության նյութը, որ Աստված այս անձը կործածեց անցյալի և ավակայի բոլոր ներկա սերունդներուն համար։ Պիտի կարդանք Աստուծո խոսքեն Ծլմթոց 6-րդ գլուխ 10-րդ համարեն։ Ծլմթոց 6:10. Եվ նույն ծնավ երեք որդի՝ Սեմը, Քամը ու Հապետը, ու երգիր Աստու արշև աբականեցավ, և երգիր աներավությամբ լեցվեցավ, և Աստված երգրի վրա նայեցավ, և ահա աբականած էր, վասնզի երգրի վրա ամեն մարմին իր ճամփան աբականեր էր, և Աստված ասավ Նոյի, բոլոր մարմինին վերջը հասած է իմ արշևս, քանզի երգիր անոնց միջոցով աներավությամբ լեցվեցավ, և ահա ես զանոնք երգրի հետ պիտի ավրեմ, արդուն քեզի խիժապեր պայդե դաբան մշին է, դաբանի մեջ խորշեր շին է, և զանիկա ներսեն ու թուրսեն ձյութով ձեփե, և դերը ասավ Նոյի, թուն քու բոլոր դունովդ դաբանը մտիր, վասնզի այս թարուն մեջ քեզ իմ արշևս արդար տեսա։ Դեր օրդն է իր խոսքը։ Աստված, երբ երգիրը ստեղծեց, ամեն բան գեղեցիկ, գադարյալ, շատ գեղեցիկ կերպով ստեղծվեցավ, և Աստված նայեցավ, ամեն բան բարի էր, բայց երբ մարդիկ սկսան շատնալ, սատանան ամեն կողմեն հարձակելով, զանոնք մեղքի անբարոյականության զանազան չարություններու, բղձություններու առաջնորդեց, և գսե Աստծո խոսքը երգիր աբականեցավ, ամեն մարդ իր ճամփան աբականեր էր, և ահա վասիք Հիսուսը իր արագներուն մեջ ասավ, ինչպես Նոյի օրերը գուդեին, գխմեին, գին գառնեին, երգան գդրվեին, մինչև որ Նոյ դաբանը մտավ, Պողոս Առաքյալալ այդ օրերուն և այս օրերուն համար, որոնց մեջ մենք կապրինք, գսե, վասնզի ձայս գցիր, որ վերջին օրերը չար ժամանակներ բիլիկան, վասնզի մարդիկ բիլլան անցնասեր, արզատասեր, անպարտավան, հբարդ, հայհոյիչ, ծնողներու անազանդ, աբերախտ, անսուրբ, անկուտ, անհաշտ, դաժանապարո, պարին չի սիրող, պանսարգու, մատնիչ, հանդուկն, քորոս, ավելի հեշտ ասեր, քան Աստված ասեր, որոնք Աստված բաշխության երբարանք ունին, բայց անոր զորությունը ուրացած են գսե, 2 Տիմոթեոս 3:1-5 մեջը։ Ուրեմն մենք սիրելիներ աշխարհի մեջ կապրինք, որ շարություններով, աբականություններով լեցուն են։ Անգամը մեկ ասավ Փարիզի մեջ ինձի երդասարդը, Փարիզի աբականած ցանկության մեղքի փողոցներու մեջ կարելի է մեկը որ սուրբ կյանք ապրի։ Շիրակը դժվար է, հոսալ դժվար է, բայց կարելի է, սուրբ հոգուն զորությունը մեղքեն շատ ավելի է, շնորհքեն շատ ավելի է, շնորհքը մեղքեն շատ ավելի է, զորավոր է, գարելի է, Սուրբ Հոգիով եթե լեցվիս, գրնաս այդ սուրբ կյանքը ապրիլ, և այդ բոլոր աբականություններու մեջ Աստված մարդ մը կփնտրեր, որ իր ծրագիրները հայտնե, և ահա վասիք այդ աբականած աշխարհի մեջը, որ ամեն մարդ աբականած էր իր ճամփան կյանքը, ընտանիքը, բայց մեկը գար, որ աբականություն չի տեսավ,
չարություն չրավ հաբագադարյալ աստվածաբաշտ հավատքի հերոս մեգներ եւ աստված զանիգա կդավ եւ անորեդ ըսկսավ կորձակցիլ դեսիլ տվավ որմեսի դաբան մշինելով ամփոր այն ժամանակվա իր ընդանիկը անցը եւ աբակայի սերունդները գարենապրգել։ Հիմա մենք որ հոսենք, չիրեք առաջ աստված հետո մենք նոյի գբարդինք, եթե նոյնալ աբագաներ իր ճամփան կյանքը աստված զինքնալ չոր հեղեղով պիտի գործաներ, բայց իր արդարության, գալարելության, սրբության, հավատքի մեջ ըլլալով, թե ինքը, թե ընտանիքը եւ թե մեզ ազատեց 7.5 միլիարդ ժողովուրդը այսօր առաջ աստված հետո իրեն գբարդինք, եթե ոչ աստված նորեն Ադամ եւ Եվայի մեզ նոր ստեղծագործություն բիդներ, ուրեմն որչապ կարելի է ամեն մեկս որպես Աստծո զավակներ այս աբագանած չար աշխարհին մեջ մաքուր սուրբ կյանք ապրելով դերը պետք է փառավորենք։ Ամեն, ամեն։ Ուրեմն աստված երկիրները գնայի եւ զանոնք բիդի գործանե, բայց հավատացյալները, որոնք այդ երկիրներում մեջ են, հավատացյալներու սիրուն համար դագավին չի գործաներ եւ կսպասե, որ անոնք թարսիքան։ Ինչպես որ ղովդը, մինչև որ Սոդոմ Գոմորին չելավ, գրագը չիչավ, բայց երբ որ Սոդոմեն ելան, այնադեն գրագ իջնելով Սոդոմ Գոմորը հրոջարակ դարձավ, մոխիր դարձավ եւ մարդիկնալ մեռան։ Բայց դժբախտաբար այսօր Ամերիկան եւ Եվրոպան Սոդոմ Գոմորի մեղքը վավերացուցին իրենց օրենքներուն մեջ, որ Աստծո թեմը, սուրբոգվույն թեմը, մարդկության թեմը եւ աստված ուշ կամ գանուխ այդ երկիրները ով որալլա պիտի գործանե եւ այս աշխարհը չրեղեղով գործանեցավ նոյի ժամանակ Քրիստոսի քալեն վերջը հափշտակութենեն հետոյալ այս երկիրը գրագով պիտի այրի, դարերտները փրնգած պիտի լուծվին, Աստծո խոսքս է, քանի որ այս բաները պիտի լան, ցեզի ինչպիսի մարդիկ լալ գվայլե, սուրբ վարմունքով, բարեբաշխությամբ եւ այդ խաղաղության մեջ ապրելով, որուն մեջ կսե նոր երկինքի ու նոր երկրիմը կսպասենք, որուն մեջ արդարություն պիտի փնագի։ Նոյ չեմ գիտեր այդ ժամանակվա նոյի ազեն քանի միլիոն ժողովուրդ կար, եթե մինչև իսկ 1 միլիոն ժողովուրդ կար, 1 միլիոնին մեջը 1 հոգի միայն Աստուծո հետ քալեց, գադարյալ եղավ, հավատքի հերոս եղավ եւ դաբանը շինեց։ Եվ գտեսնենք, որ 100 տարիներ թե դաբանը շինեց եւ թե որպես արդարության քարոզիչ քարոզեց, որ աստված գասարարե շրեղ բիդիկա բիդի գործանի աշխարը, մարդկությունը աբաշխարեցեք, թարցի եկեք, քանի հոգի աբաշխարեց, 100 տարի, 1 հոգի իսկ չաբաշխարեց։ Ինչ պիտի լայն հովիվին վիճակը, որ եկեղեցի մեջ կքարոզե, որ սրբանան չեն սրբանար, աբաշխարություն քարոզե, չեն աբաշխարեր։ Եվ հարադևորեն 100 երկար տարիներ արդարության քարոզիչ կքարոզե, բայց արդյունքեն ավելի կարևոր է Աստուծո հավատարիմ ըլլալը։ Ուրեմն նոյ հավատարիմ եղավ Աստուծո։ Եվ ահա վասիք դաբանը շինեց, անշուշտ իրեն օգտականներն ալ գային,
որոնք օգնեցին իրեն դաբանի շինության համար։ Դաբանը կներկայացնե որպես խորհրդապատկեր Տեր Հիսուս Քրիստոսը ինքը։ Դաբանի ծագումը աստուծմե էր, նույնպես Տեր Հիսուս Քրիստոս հորմեն եկավ ու աշխարհ եկավ, որպեսզի մարդկությունը փրկե, և դաբանն ալ մեջտեղ եկավ Աստծո հրամանով, ծրագրով, որպեսզի մարդկությունը փրկվի և չի փճանա, չի գործվի, բայց անոնք որ գհավադան, անոնք մտան միայն 8 հոգի, Նոյ, գինը, 3 զավակները և 3 հարսերը։ Դաբանին մեջ շատ ուտելիք կար, ամենուն գպավեր, և ասված գործներ այդ ուտելիքները, Տեր Հիսուսի մեջնալ շատ ուտելիք կա, ան որ իմ մարմինս կուտե ու իմ արյունս կխմե, հավիտենական կյանք ունի գցե Աստծո խոսքը, ան որ Տեր Հիսուս Քրիստոսը կճաշակե, ալ ուրիշ բաներու յետևեն չէր տար։ Օրհնյալ ասված ու մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով, երթնավորներուն մեջ Քրիստոսով գցե։ Այդ օրհնությունները բազմահազար, բազմամիլիոն օրհնություններ կան։ 33,000 ասված խոստումներ ունի Աստծո խոսքին մեջ, որոնք մենք կրնանք վայելել, եթե հավատանք և հնազանդինք։ Հոսքս է, և իմ ասվածը ձեր բոլոր բիդույքը բիլեցնե իր ջոխոթյանը չափովը պարքով Քրիստոսի ձերքով։ Տեր Հիսուսի մեջ ուտելիք կա, խմելիք կա, ամեն տեսակ օրհնություններ կան, անոնք որ այս դաբանին մեջն են, Հիսուսի մեջն են, փրկված են, դերով չզավագեն, անոնք կվայելեն Աստուծո մեծամեծ օրհնությունները, որ չես կրնար ոևէ երկիրներում մեջ գտնել, Տեր Հիսուսի մեջն է միայն օրհնությունը, կյանքը, խաղաղությունը և ամեն տեսակ բարգևները և շնորհքները։ Դաբանը թուր ուներ, Հիսուս ասավ, ես եմ թուրը, ան որ ինձ մեն ներս մտնե պիտի փրկվի, ան որ դաբանեն ներս մտավ, անոնք փրկվեցան, անոնք որ Տեր Հիսուս Քրիստոսի մեջ կմտնեն, կփրկվին, հավիտենական կյանք, խաղաղություն, ուրախություն, օրհնություններ կստանան։ Անոնք որ գսե ինձ մեն առաջ եկան, անոնք քող ու ավազակ էին գսե, ես եմ ճշմարիտ թուրը գսե, ան որ ինձ մեն ներս մտնե, սրելի հոգի, Նոյը իր բոլոր դունովը դաբանը մտավ, արդյոք թուն դաբանին մեջն ես, Տեր Հիսուսի արյունով մեղքերու թողություն ունիս, փրկված ես, գվայելես Տեր Հիսուսը, օրմը սիրելներ, բիդիկա այն օրերը, որոնք Աստծո փարգության ըսկավարակները անխնաբի թափի այս աշխարհի վրա, և անոնք որ անհավատություններու մեջ են, անդարբեր են, անհոգ են, անոնք պիտի գործվին ճշմարտապար, որտև գսե դերը վրեժ խնդիր է, գրագով փորփոքած գրագով վրեժ մի դառնե, անոնք որ ավիդարանին չեն նազանտիր և անհավատության մեջ կկալեն, կմնան։ Դաբանը ապահովության վայր էր, ան որ Տեր Հիսուսի մեջ է, անիկա ապահով է, մեկը իմ ձեռքես չի կրնար հափշտակել գցե Տեր Հիսուս, թուն ապահովության մեջ ես, աշխարհ անապահով վիճակի մեջ է այսօր, բադրազմներ, գրիվներ, տեսակ-տեսակ բադրազմական գործիքներ, մեջտեղ գուքան չարթեր, հալածանքներ և ամեն տեսակի նեղություններ շրջապատած է, բայց այս բոլորին մեջը հավատացյալը ապահով է։ Տերոջ անունը ամուր աշտարակ է գսե, ան որ անոր գտիմե հավիդյան կմնա։ Նեղության օրը ինձիկան չէ, ես քեզ պիտի ազատեմ, ութուն զիս պիտի փարավորես գսե։ Տերոջ անունը ամուր աշտարակ է, նեղության օրը ամրություն է,
Եհովա գսե փարի է նեղության օր ամրություն է անոնք որ իրեն գաբավինին անոնք գճանչնա եւ զանոնք նեղության մեջ գազադե խաղության վայրը նոյ գենթանիները այդ դաբանի մեջը խաղությամբ ապրեցան գրիվ վեճ փզկտել գենթաներ իրարու հետ չէին ներ խաղությամբ կաբրեին Հիսուս գսե խաղության իշխանը ինքն է եւ գսե խաղություն գտողում ցեզի իմ խաղությունս կուդամ ցեզի ոչ թե ինչպես աշխարհս կուդա ես ցեզի կուդամ սիրդերնի չխրովի ու չվախնա դերոշ տված խաղությունը մնայուն է նեղություններու մեջ հալածանքներու մեջ տեսակ-տեսակ փորձություններու մեջ հավատացյալը այդ խաղությունը գվայլե Ներոնի ժամանակ երբ որ ժարդարապետ մգար անիգա ամֆիթեատր մշինեց եւ իբադի վիրեն Ներոն գաշրը բենկուիտ մդվավ ժեներալներ մեզամեծ արքունիկի սպասավորներ Բաշտոնյաներ Փարսրասիջան եկած էին եւ այդ ամֆիթատրոնի մեջը տեսակ-տեսակ սրահներ կար ոմանք արյուժներով փերանները գնեդեին քրիստոնյաները ոմանք գրագներով մեջ կայրվեին եւ երբ որ Ներոնը հրամանրավոր այդ քրիստոնյաները ոմանք քան արյուժներով փերանը ոմանք գրագի մեջ նետվին որպեսի նահատակվին Երբ անոնք երթային խաղությունով երկելով նայե գսե նայե ասոնք չեմ վախնար գսե երկելով երթան գսե գրագներու արյուժներու մեջը որտեւ անոնք այդ խաղությամբ այդ չափ լեցված էին որ ոչ արյուժը ոչ գրագը չեր գրնար իրենց խաղությունը արգելել ներոշը դված խաղությունը սրելներ ավելի մեծ է բարձր է զորավոր է քան արյուժները քան գրագները եւ քան նեղությունները գամ հալածանքները թողները այդ խաղությունով լեցնե որ ամեն միջքը վերը այդ խաղությունը սրդերը ու մտքերը մեր բահբանելով մինչև իր փառավոր քալուստը այդ խաղության մեջ պահի մեզ ամեն երբ որ Ռումանիայի գկարոզեի Այդ եկեղեցի մեծ ցերկ վերցնել, ոտի ելել, ոտի հանել չիգար։ Անոնք որ գաստվեին, սրահ մգար, հոնգերտային աբաշխարելու, խոստովանելու եւ նվիրվելու համար։ Եվ այդ եկողներուն մեջ գին մնալ գար։ Ըսի թուք ինչու համար եկած եք, ես ասավ դակտերի մգինն եմ ասավ։ Երկու ժամ առաջ անսնասպան մի լայսավ թարգմանությունով գլասի բայց ինձ ասին որ ամերիկայից մեկ եկած է գքարոզը երթամսի գսե անոր քարոզը մտի գնեմ որբեսի հետո անսնասպան լամ ամբարյականություններով մեջ կբրեի գսե դակտերը ամուսինս լուրջուներ գսե այս մեղքերեն Գամուչտայի գսը ինքսինքս պիտի մերցնի բացեր որդուն քարոզեցիր քազանը գրագին մեջ թոթվել ադիգա ինձի սուրփոքին ծմավ գսը եւ գսը հիմա ես կուզեմ աբաշխարել որ խաղություն ունենամ գսը խրովության նեղություններով մեջ նեմ գսը ջունգի եկանք աղոթեց սիրտը Քրիստոս դմավ փրկվեցավ Եվ խաղության պլեցվեցավ մեղավորներ, որոնք մեղքերու ջնշումներու դակը խաղություն չունին, տեսակ-տեսակ նեղություններու մեջ են գանցնին, անսնասպանության փորձեր գնեն, ադոնք երբ որ գաբաշխարեն, այնադեն խաղությունով գլեցվին եւ այդ խաղությունով գաբրին ու գործին Դաբանը նաև հազարամյայի օրինակ է
Երբ որ հապշտակությունը լա, փողը հնչը, մերելներ հարություն մի դարնեն, ողջեր մի դապշտակվին, նեղության շրջանը մի դիկա, անտիքրիստոսը մի դի հայտնվի, և այդ օրերում մեջ մարդիկ իրեն ծնելուն պան մի դլան, մի դի նեղվին, Երանի թե ծնածչլայի մի դսեն, և հիվանդություններ մի դիկա, որ հինգուգես ամիս մի դի չարշարվին, բայց մահը մի դի պնրեն, բայց մահը իրենց մե մի դի պախչի։ Շատ մեծ նեղություններու մեջ են մի դանցնի, և այն հավատացյալները, որոնք չգրցան ապշտակվին հոս մնացին, անոնքալ 666 այդ թիվը չարնելու համար սրով մի դի սպաննվին, և մեծ նեղություններու մեջ են մի դանցնին։ Անգևերջն է, որ դերը իր սուրբերովը մի դիկա Երուսաղեմ քաղաքին վրա, Ձիթենյաս լերան վրա իր ոտքերը մի դի հանգչի, և այն ադեն դեր Հիսուս Քրիստոսի թագավորությունը մի դի ըսկսի։ Այն բոլոր ծրագիրները, որ Աստված ուներ Ադամ Եվայի ժամանակ, եթե չմեղանչեին, ինչպես մի դլար աշխարը, ճիշտ 1000 տարի այդ տեսակ աշխարը մի դլա, որ մահ մի դի չլա, հիվանդություն մի դի չլա, և 1000 տարի մի դի ապրի ժողովուրդը, և սատանան մի դի գաբվի, և դեր Հիսուս Քրիստոսի թագավորությունը բոլոր ասկերու, լեզուներու, երկիրներու մի դի թագավորե։ Դավիթ թագավորը հրի ասկին վրա թագավոր մի դլա, և արևը 7 անգամ ավելի պայծառ մի դլա, գենթաներու մեջ փոփոխություն մի դլա, այս դաբանի մեջը գտեսնենք, որ արյուծը գա, փիղը գա, վակրը գա, ամեն տեսակ կենդանիներ գան, բայց իրար չէին փզկներ, խաղաղություն ունեին իրարու հետ, բայց երբ որ դաբանեն ցուրս ելան, ըսկսան իրենց գոտոշները կորձածել և փզկտել, մերցնել իրար, անոնք որ Քրիստոսի մեջ է, անոնք չեն գրվիր, խաղաղությամբ կաբրին, սրբության մեջ կմնան, բայց երբ որ դաբանեն Քրիստոսեն ցուրս կել, այն ադեն մարդնին խորձերը Երևան կալով կսկսի նախանցները, հագարագությունները, ադելությունները, գրիվները և շատ մչար պաները, բայց հազարամյային սրերներ, անոնք որ Քրիստոսով փրկված են, անոնք մի դի վայլեն և անոնք ասկերը մի թադեն, երկար է պատմությունը հազարամյային, բայց ասկանով կպավագաննանք, և իսլամական աշխարը դերոշը մի թարնա, ինչպես Ասորեստան, Եգիպտոս, և ասոնք հրյա ասկին հետ մեկտեղ դերոշը մի դի ձարայեն, և անոնց մեջենալ միսիոնարներ մի դի ելեն, և դերոշը ճամպաները մի դի սորվեցնեն ուրիշներուն։ Ասկա թերևս ոմանց դարորնակ կթվի, բայց սուպ կրքին մեջն է, Եսայիին մեջ։ Եվ այսպես սիրելներ, անգևերջն է, որ վերջին Թարաստանը մի դլա, և վերջին Թարաստանի ադելները այս երգիրը բոլոր գրագեն մի դանցնի, և անոնք որ փրկված են, հազարամյայի մեջն են, Հիսուսի հետ մի դի թագավորեն, Հավիդյանս Հավիդենից։ Հոս մի քանի քաղապարներ ալ կուզեմ դալ, երբ որ Նոյ դաբանը մտավ, 40 օր, 40 գիշեր անցրև եկավ, ասոնք մարզ անցրևներ չէին, երկրի տակի անցունդները բադրվեցան, երկինքի բադուհանները փացվեցան, և ցունամիներ օվկիանոսներեն, զովերեն հարձակեցան, այնպես արադությունով, որ դաբանը վերցուցին ջուրերում վրա, և մինչև Արարատ լերը հանեցին, և Արարատ լերան վրա հանգեցավ դաբանը։ Աստված բոլոր լերներուն մեջ են, Արարատ լերը ընդրեց, որտև Քիդերթ Աբակային բոլոր ասկերուն մեջը առաջին անգամ քրիստոնեությունը հայերը, Հայաստանը մի դի ընդունի, անոր համար իբադիվ Արարատ լերան վրա հանգեցավ այդ դաբանը, բայց Երանի թե մեր հայ ազգը իրենց բաբերուն հավատքին մեջ մնային և ավելի սրբանային,
եւ Աստված հաճեցնեին։ Աղոթենք, որ Տերը հոգեոր արթնություն դա հայացքին, որովհետեւ շատ էր փրկվելով զինք գտնեն։ Եվ ահա վասիկ օքսիգենը եւ հիդրոգենը այդ մթնոլորտին մեջը իրարու փախելով քիտնականներ գսեն հսկայական շուր արդատրեցին եւ թափեցին աշխարի վրա։ Եվ դերը, երբ որ երկիրը ստեղծեց, երկինքի տակ շուրերը եւ երկինքի վրայի շուրերը իրար մեջ զադեց եւ երկուքին մեջտեղը հաստատություն արավ գսե, որ երկինքն է, այդ երկինքեն վերջը, ահակին շուրի ամբարներ կան, որ Աստված այդ ժամանակին մեջ Նոյի եւ Նոյան աշխարի վրա թափեց եւ ամենը գործվեցան։ Եվ երբ որ շուրերը սկսան, բիդը սկսեին այդ փանավոր էակները իմաստուն գարձված մարդիկը դեսան, որ գենթանիները զույգ-զույգ կերտան եւ դաբանի մեջը մտնեն, բայց փանավոր իմաստուն գարձված փիլիսոփաներ, քիտնականներ, մարդիկ իրենց անհավատությունով չի մտան, անասունները մտան, բայց մարդը չի մտավ եւ գործվեցավ։ Եվ գործվելու վրա եղոներն շադերսին, նոյ, փաց մեզի, փաց։ Մենք քրոջը ծավակներն ենք, ասկղաններ ենք, մենք միասին շինեցինք, փաց, ողորմե մեզի։ Սակայն նոյ գսե, Աստված թուրը քոցեց, ես չեմ գրնար փանալ, փանալին Աստված ունի։ Աստված գսե, Փիլադելֆիա եկեղեցին, ես կքոցեմ, մեկը չի գրնար փանալ, կփանամ, մեկը չի գրնար քոցել։ Աստծո զորության առջև ով գրնա թիմացրեր սիրելներ։ Երեք պատաններ, երբ որ Մստր Մուդին հիմար գույսերու վրա քարոզ գուդար եւ թուրը քոցվեցավ, բարձրացանցին այդ երեք պատանները 17-18 տարեկան էին եւ գսեցե, Աստված մեկ թուրը կքոցե, ուրիշ թուր մը կփանա։ Մուդինսավ, այո սիրելներ, Աստված ուրիշ թուր մը պիտի փանա ասավ, բայց այդ թուրը ծժողքի թուրն է։ Անոր համար Դագավին փրկության թուրը փաց է, Հիսուս կսպասե, ահա ես թուրգայներ եմ ու կզարնեմ, եթե մեկ իմ ցայնս լսե ու թուրը փանա, անորքով պիտի մտնեմ եւ անոր հետ ընթրիք լինեմ։ Դերը կսպասե սրելներ, եթե գա մեկը, որ Դագավին լման Հիսուսի հանձնված չէ, թող այս արավոտ հանձնվի դեր Հիսուսի, փրկվի իր արյունով, մեղքերու թողություն եւ իր մահով հավիտենական կյանք ստանալով խաղաղություն ունենա։ Ահա բասիկ երկը գսե, մի ուշանար ռոբեներ կանցնին ժամերը թանգակին, փրկություն խիստ մոտ է քեզի, ոհ մի ուշանար, մի ըլլար անհավատ, մի ըլլար անհոգ, մի ըլլար աննազան, եկուր այսօր սիրդը դերոշու դուր եւ երկինքի մեջ ու երկրի վրա եկեղեցին մեջ ուրախությունը լալով դերը փարավորվի եւ տուն փրկվիս։ Մի քանի խոսք 150 օր փարշացած մնաց դաբանը Արարատ լերան վրա։ Առաջին անգամ ակրավը արսագեց, ակրավը ետ շիվերատարձավ դաբանը, ակրավը մեղավորին խորհրդապատկերն է, մեղավորը մեղքը գսիրը, չարությունը գսիրը, ընդհանրապես փարի մեղավորներ ալգան, բայց չար մեղավորներ ալգան, եւ ակրավը հոսու հոմ բդդեցավ, դեսավ մերելներ, մերելներ ու միսեր ուդելով դաբանը չի թարցավ, բայց երբ որ
Նոյը աղավնին արձակեց, գսը Աստծին անդին բնդեցավ, աղավնին թաթը տնելու դեղ չգտավ, և ետ վերադարձավ դաբանը։ Հավատացյալը դաբանեն, Քրիստոսեն հաճույք կարդե, դաբանին ճամփաները կիդե, և մերելներու հետ չեր տար, հավա Հիսուսը կփնտրե, և դաբանի մեջ կմտնե, որտև դաբանի մեջ խաղաղություն, ապահովություն, ուրախություն և օրհնություններ կան։ Հոսքս է աչքերդ անմեղ են, քո աչքերդ վազող սուրերունքով կատող լվացված աղավնի աչքերուն կնմանին։ Հիսուսավ օծերուպես խորակետ և աղավներուպես միամիտ, այդ միամիտ պարը պնակրին մեջ անվնաս եղեք կսը, անվնաս, անմեղ, սուրպ, մակուր եղեք։ Մայրմը և իր զավագը յոթը դարեգան գջամփորդեին Շիկագոյեն, Նյու Յորք, կնդակտոր եգավ, դղան թիկետ չուներ, դղասսավ քանի դարեգան են, քանի դարեգան ես, ադիկա գախում ունի եսավ, ինչպես գախում ունի, քանի դարեգան ես, թրեյնի մեջ 6 դարեգան գլամ, թրեյնեն երբ որ իշնեմ 7-ը գլամ, ադ ինչպես գլա, որտև 6 դարեգանը ծրի երտար, իսկ 7 դարեգան եթե ասեր, թիկետ պետք է ունենար, ուրեմն մայրը սնախոսության վարժեր ծածեր բզդիգը, աղավնին սուտ չի խոսիր, հավատացյալը սուտ չի խոսիր, բետ չէ խոսի, և իր սրբությունը թրեյնի մեջ, եկեղեցի մեջ, պանդին մեջ, արդուրին մեջ, բիզնեսին մեջ, ամեն դեղ մաքուր ճշմարիտ պետք է լա դեր Հիսուս Քրիստոսի փառքին համար։ Աղավնին արձակեց երկրորդ անգամ, այս անգամ ձիթենիի ջյուղը փերավ հետը դաբանը։ Ձիթենիի ջյուղն ալ հավատացյալը կներկայացնե, ասիկա այդ ջյուղը հույսի ջյուղն էր, հույս։ Շատ երգամ, որ հուսահատեն, տեսակ-տեսակ նեղությունները կանցնեն, և ահագին հազարավոր բադաններ Ամերիկայի մեջ անցնասպան գլան հուսահատության պատճառով։ Ես երբ որ Գերմանիայը գտնվեի, Շտուտգարտ այդ քաղաքին մեջ զիստարին աշտարակը բարձր լեռներ ուրա էր, և այդտեղ անոնք որ հուսահատեն նեղություններու մեջ են գասնեն, ոմանք ջարը գտնելով այդ հսկա աշտարակին վար ինքսին կնետեին ժայրերուն վրա, գինմը հուսահատ երբ որ ինքսինքը վար գնետ է, օդին մեջ օգնեցեք, օգնեցեք գբորա, բայց մեկ վարգյան վերջը արդեն չարտու փշուր գլա ժայրերուն վրա, անցնասպանության սրեներ, որչապ հուսահատություններ կան աշխարհի վրա, գարավարություններ հուսահատած են, անցեր հուսահատած են, գիներ հուսահատած են իրենց ամուսիններին, ամուսիններ հուսահատած են իրենց գիներին, զավակներին, հուսահատությունը ամեն դեղը, և որպես մենք հավատացյալներ այդ հույսի աղբյուրը ագը ունենք, պետք է ձանոնք մխիթարենք, երթանք փրկության հույսին, ավիդարանը քարոզենք, վգայենք, այցելենք, որպեսզի այդ հուսահատները փրկվելով դերորդը թարնան և դերորդ անունը փառավորվի։ Գերմանիայի մեջ քետ մգար և գամուրջ մգար քետին վրա, անոնք որ հուսահատած են, գերտային այդ գամուրջեն վար քետին մեջ ինքսինքնին գնետեին և այդպեսով գմերնեին, անորամար բահակ մտրին, որպես այդ բահակը հսկե հուսահատները, զանոնք
այդ հուսահատութենեն նետվելեն արգիլը, մարդը մարդ մը եկավ գնայի քեդին, քեդը գհոսի, ինքսինքը բինելը բահագուկա, ինչ կնես կորտուն գծե, նեղության մեջ են գանցնեմ գծե, հուսահատած եմ գծե, ինչ կա որ գծե, գինս հիվանդ է գծե, զավակներս թբրոց են անեցին գծե, ես անքորձ եմ գծե, և նեղություններ ունիմ գծե, այդ չափ նեղություններ ունիմ, որ այս կյանքը չարժ էր ապրել գծե, պետք է վերջացնեմ իմ կյանքը գծե, և մահով վերջանա, բահագը այս բաները լսելով, բահագը ինքը Մյուսեն առաջ կնետվի, որպեսի մահանա, և ինքնալ մեծ նեղությունները, հուսահատությունները գանցնի իրեր, երկուքը մեկ նետվելով կմահանան։ Հուսահատություն, բայց դաբանի մեջ ծրելներ հույս կա, որ է ձեր մեջ Քրիստոս փարած հույսը, երջանիկ հույս ունի հավատացյալը, որտև Հիսուսի քով եկողը միշտ երջանիկ ուրախ և խաղաղգլա։ Աղավնին մերելի միս չուտ էր, հավատացյալը մերելներ, մեղքեր, չարություններ, բղզություններ, անպարյականություններ չի գրնարնել և բետ չէ որ ընե։ Ուրեմն հավատացյալը գանչված է սրբության կյանքի, ձեզ գանչող Սուրբին պես ուգար Սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքներում մեջը։ Աղջիկ մը մորը ասավ, մամա ասավ, Աստված արդյոք որու կնման է ասավ։ Աղջիկ ասավ, Աստված որու մի նման է ասավ, ադի Աստված է։ Մեր դունին քովեն մեկ գանցնի, Ջան Ֆլեչեր անով մեկը, արդյոք Աստված անոր կնման է ասավ։ Որտև շատ Սուրբ մարդ մներ այդ Ջան Ֆլեչեր ասվածը, կյանքով, խոսքով, լեզվով, քորձերով։ Արդյոք հավատացյալներս մենք, երբ որ գերտանք, գուքանք, կխոսինք, կայցելենք բիզնեսի մեջ, արուդուրի մեջ, զանազան քորձերու մեջ, մեզյալ գրնանսել, ասոնք Աստծո կնմանին, Աստված ասոնց կնմանի, դերդավոր սրերներ, այդ սրբության կյանքը մենք ունենանք և դերը ինքը փարավորվի։ Աղավնին լեղուց չունի։ Հավատացյալները մեծը թարնություն ունենան, թարնացած հավատացյալներ կան, որչապ վնասներու գենթարգե իր անձը, ընտանիքը, եկեղեցին և իր շրջապատը, չլավոր գցե թարնության արմատը ելը և անոր և անով շատերը բղձվին, Սուրբ Հոգին կդրտմի, Աստված կքաշվի, եկեղեցին կփաժնվի և չարությունը գավելնա։ Փոխանակ Աստծո խոսքը մտի գնելու, որ գցե և իրարու հետ քաղցր եղեք, քթած, ներելով իրարու, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզի, այնադեն թարնություն չի մնար, սեր հարաշկուքա և Աստված կփարավորվի։ Աղավնին մեկ ընկերոջ ետևեն գերտա և իր ընկերը չի փոխեր, ան որ դեր Իսուս Քրիստոսը որպես փրկիչ, որպես հովիվ, բարեկամ Աստված կընդունի, ալ ուրիշին ետևեն չէր տար և դեր Իսուսը ուրիշ բաներու հետ չի փոխեր։ Ամերիկայի հնդիկները իրական աթամանտներ ունեին, եվրոպացիները երբ որ եկան ապակի աթամանտներ շինեցին և ապակի աթամանտներ դվին իրական աթամանտներ արին։ Սատանան այսօր դեր Հիսուս Քրիստոսը հերացնելու համար հավատացյալը հավիտենականը գարնե, ժամանակավորը գուտա, աստվածայինը գարնե, մարդկայինը գուտա։ Եվ այսպես դեր Հիսուս Քրիստոսեն գուզե հերացնել հավատացյալը, ան որ աթամանտ ունի իրական փաստոտած թիթեղի հետ չի փոխեր ադիգա,
դեր Հիսուս Քրիստոսը ջանցողները չէ չի փոխեր, անորսերը գստիմե որ հավատարիմ մնա Հիսուսի։ Եվ աղավնին Հիսուսի խորհրդապատկերն է, աղքատին բարեկամն է, Հիսուսի երբ որ դաջարը դարին, Մարիամ իր մայրը երկու աղավնի ցակ արավ մաքրության համար, որտև անոնք որ հարուստ են, քարնուկ կարնեին, ոչխար կարնեին, նոխազ կարնեին, բայց Աստված ասավ, եթե փամը չունի, երկու դադրակ կամ աղավնի ցակմը գփավե որ իրենց փրկության համար, աղավնին իմա գնայի զոհի սեղանին, մեղավորը եկած է, աղավնին գսե, ով մեղավոր, քեզ գցիրեմ, քու մեղքերդ իմ վրա սկարնեմ, քու մեղքերդ թողություն գտնելու համար, ես իմ արյունս կտբի տապեմ, հավիտենական գյանք ունենալու համար, ես իմ գյանքս քեզ բիդամ։ Հիսուս ճիշտ այդպես արավ, մեր մեղքերը ինքը արավ, մեզի համար մեղք մեղավոր սեպվեցավ և իր արյունը տապեց, որպեսզի մեզ մեր մեղքերեն փրկե։ Այսօր կան անձեր, որոնք սխալները կործեն, մեղքերն ազգնեն, բայց չեն առներ իրենց վրա, բայց աղավնին խաղաղության համար ուրիշին մեղքը իր վրա առնելով իր կյանքը գուտա, որպեսի խաղաղություն ունենա։ Ահա վասիք սրերներ, այս խորհրդապատկերներով եկեք ավելի դերորչում մոտենանք, ինչ է այսօր քո պատասխանդ, դաբանի մեջ մտած ես, գինդ մտած է, զավակներդ մեջն են, ամուսինդ մեջն է, եթե մեջը չէ դաբանին, եթե փրկված չէ Քրիստոսով, թող այսօր դեր Հիսուսը ընդունի և իրեն զավակը դառնա, մեղքերը թողություն, հավիտենական կյանք ունենա։ Վերջին օրերում մեջ կապրինք, և ինք կսե աստարարության հրամանով, հրեշտակաբեդին ցայնովը, Աստուծո փողովը երկինք են բիլիշն է, առաջ մերազները հարություն բիդարնեն, և ետքը մենքալ, որ ողջ ենք, անոնց հետ մեկտեղ բիդապշտակվինք, ամբերով օդի մեջ ելելու, և այսպես հավիդյան դերորչը հետ ըլլալու, ուստի մեկս մեկ մխիթարեցեք այս խոսքերով, թուն սիրելի ոգի պատրաստ ես, երբ որ փողը հնչե հափշտակվելու համար, անոր սրբության մեջ կաբրի, անոր դերորչի հետ կքալե, անոր գադարյալ աստվածավախ հավատքի դեր գլա, անոնք պիտի հափշտակվին, և այնադեն մեծ բաժանում պիտի լա, երկը գցե ահա գուքա գուքա, մեծ օր գուքա, և մեզ գմոտենա ամեն օր, երբ սուրբերն ու մեղավորներ բաժնվին աջուցախ, թուն պատրաստ ես քալիք մեծ օրվան այդ թատաստանին, պատրաստ ես։ Վերջին ողբը, վերջին զղջումը օգուտ չուներ, ահա հիմա է փրկության օրը, հիմա է ընդունելու ժամանակը։ Ուրեմն ես կուզեմ մեկ վարգյան լուր ամեն մեկը քլուխը խոնարեցնե և հարցնա իրեն, թե թուն աղավնի հատկություններ ունիս, դաբանի մեջ մտած ես, և ասե, ով դեր, ահա գուքամ քեզի, որպես իմ փրկությանս դաբանը զիս փրկե քու զավակը դրե։ Հավատացյալը կրնա ասել, ես ալ կուզեմ աղավնի հատկություններ ունենալ, սուրբ կյանք ապրելով քեզ փառավորել։ Amen.